Բարի գալուստ Սիվիլնետ, տաղավարում հյուրընկալել եմ ԱՄՆ Ստենֆորդի համալսարանի քաղաքագիտության դոկտոր Արթուր Խաչիկյանին, որի հետ զրուցելու ենք տարածաշրջանում ստացված աշխարհակահական իրավիճակի և Արցախի հարցում Հայաստանի որդեգրած քաղաքականության վերաբերյալ։ Հարգելի գործընկերներ և հեռուստադիտողներ, դուք կարող եք աջակցել Սիվիլնետին Հայաստանում և Հայաստանից դուրս, այցելելով Սիվիլնետի կայքէջ և սեղմելով դոնեյթ կոճակը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչիկյան, հրավերը ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, մինչև հարցազրույցը մենք ձեզ հետ զրուցում ենք ձեր հենց մասնագիտական ուղղվածության մասին, դա գերդերությունների քաղաքականությունը և ինտերվենցիան է, և թեպետ մենք ձեզ հետ զրուցելու ենք անպայման Հայաստանի, ընդհանրապես Լաչինի միջանցքում ստացված ճգնաժամի մասին, Հայաստանի արտաքին քաղաքական խնդիրների մասին այս համատեքստում, բայց ամեն դեպքում 2020 թվականից հատկապես հետո և նաև 2022 թվականի փետրվարից հետո տարածաշրջանը մի կողմից Ղարաբաղյան պատերազմի արդյունքների կամ հետևանքների ազդեցության տակ, մյուս կողմից ուկրաինական հակամարտության կամ պատերազմի ազդեցությունների տակ, հետ խորհրդային տարածաշրջանը, այդ թվում մեր տարածաշրջանը մեծ ռեկոնֆիգուրացիայի կարծես մեջ է։ Այդ առումով ելնելով նաև ձեր մասնագիտական բեքգրաունդից, հա, ինչ կարող եք ասել մեզ և հեռուստադիտողին, ինչպիսի աշխարհակահաղական իրավիճակում է գտնվում տարածաշրջանը, ինչպիսի դինամիկա է նկատվում այդ առումով, որ ակտորներն են հատկապես ակտիվ մեր տարածաշրջանում, ինչ շահեր ունեն և այս պահին գոնե այդ դինամիկան ուր է հասել։ Դե պետք է սկսել սկզբից, մենք հիմնականապես ենք եղել ամբողջ միջազգային համակարգի փլուզմանը, ամբողջ այդ 90-ական թվականների այդ աշխարհակարգի փլուզմանը, մենք ապրում ենք նոր աշխարհում, բացարձակ նոր աշխարհում, մենք ականատես եղանք այս խոշոր առաջին պատերազմին Եվրոպայում 1945 թվականից հետո, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, սա առաջին եվրոպական պատերազմ է, մեծ տերությունների պատերազմ է, այսպիսի բան չէր եղել 75 տարի համարյա։ Եվ սա կարող է երկար շարունակվել։ Առնվազն այս տարի ես կարծում եմ սա շարունակվելու է, քանի որ երկու կողմերն էլ պատրաստվում են երկարատև պատերազմի և իրենց տնտեսությունը մոբիլիզացնում են, և Միացյալ Նահանգները, և Ռուսաստանը, և Եվրոպան։ Այսինքն հիմա մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ ուժն է ամեն ինչ որոշում, միջազգային հանրությունը, այդ հասկացությունը, ինչքան քիչ մենք օգտագործենք, այնքան լավ մեզ համար, միջազգային նորմեր կամ միջազգային կազմակերպություններ, նրանք ավելի և ավելի irrelevant, այսինքն մեկուսացված են դառնալու։ Հիմա մենք ապրում ենք մի նոր աշխարհում, ռեալ պոլիտիկի աշխարհում, որտեղ ամեն ինչ լուծվում է ուժով։ Հիմնական կոնֆլիկտը հիմա ՆԱՏՕ-Ռուսաստան կոնֆլիկտն է, այդան կետրոնում գտնում է Ուկրաինան, մենք երկրորդական ենք այդ կոնֆլիկտում, և այստեղ ամեն ինչ որոշվելու է այդ կոնֆլիկտի դինամիկայով։ Այստեղ Ռուսաստանի քաղաքականությունն է ցանկացած ձևով թույլ չտալ, որ լինի որևէ կոնֆլիկտ Հայաստանի և Ադրբեջանի միջև, որ նրանք ստիպված լինեն այդ մասնակցեն այդ կոնֆլիկտում, որով դա համարում են երկրորդ ֆրոնտ Ռուսաստանի դեմ, և բացարձակ չեն ուզում, որ դա լինի, իսկ արևմուտքի նպատակն է այնպես անել, որ Ռուսաստանը այստեղից դուրս մղնի։ Արևմուտքը շահեր ունի Ադրբեջանում, որի մասին ասել է Եվրոպայի նախագահ, գնացել է այնտեղ, Ալիևի հետ հանդիպել, ասել է՝ դուք մեր վստահելի գործընկերն եք, Միացյալ Նահանգների գործդեպը ասել է, որ մեր շահերից բխում է Ադրբեջանին օգնելը, իսկ մեր մասին մի քիչ մոռացել են։ Դե մեր մասին դեկլարացիաներ են անում, հայտարարություններ են անում, դատապարտվում են որոշ բաներ, տեսակ վերջի անգամ մի քանի պետություն դատապարտեցին այդ Լաչինի կորիդորի փակելը, բայց դա ոչինչ չփոխեց։ Այսինքն մեզ տրվում են բարեր, իսկ օրինակ Ուկրաինային տրվում են միլիարդներ և զինատեսակներ։ Իսկ մեզ ինչու են տրվում միայն բարեր, որովհետև ստրատեգիական մեր նշանակությունը օբյեկտիվորեն շատ ավելի նվազ է նրանց աչքերում, թե Հայաստանի Հանրապետությունն է վատ աշխատում, դրա համար տրվում են բարեր։ Իմ կարծիքով երկուսն էլ։ Եթե դուք ուզում եք տեսնեք ցանկացած պետություն ինչպես է մեզ տեսնում, պետք է նայել, թե գոնե սկսել նրանից, դրանք ինչ են ասում, կամ ինչ են անում։ Օրինակ, վերցրեք Ուկրաինայի օրինակը։ Նրանք 3-2 օր առաջ նոր հոդված դուրս եկավ Washington Post-ում Կոնդիրայսի և Գեյցի հեղինակության, որտեղ նրանք պնդում են, որ պետք է գնալ մինչև վերջ, պետք է ռուսներին դուրս մղել Ուկրաինայից, պետք է և ավելի ագրեսիվ ձևով Ուկրաինային օգնել, զինատեսակներ տրամադրել, Եվրոպան Ուկրաինային տրամադրում է 1.5 միլիարդ դոլար ամեն ամիս, Միացյալ Նահանգները դրանից էլ շատ, այդ ընդհանուր օգնության ծավալը հիմա 130 միլիարդից անցել է արդեն։ Այսինքն ունենք և բարեր, և գործողություններ, և զինատեսակներ, և փող, հա, միջոցներ։ Մեր դեպքում ոչ ոք չի ասում, որ Ադրբեջանում կամ ինչ Հայաստանում կան ինչ-որ կենսական շահեր արևմուտքի համար, ինչ-որ դեկլարատիվ հայտարարություններ են արվում Ֆրանսիայում, ինչ-որ բանաձև է ընդունվում, որ հետո Ֆրանսիայի կառավարությունը ասում է, որ մենք չեզոք ենք, դա չի արտացոլում մեր դիրքորոշումը։
Այսինքն բավականին պարզ վիճակում ենք մենք գտնվել, այստեղ որևէ ռեալ շահ չկա։ Եվ կարող ենք մենք այդպես կառուցել մեր դիվանագիտությունը, որպեսզի եթե մենք հրաժարվում ենք, եթե մենք որոշում ենք հրաժարվել Ռուսաստանից, ինչ որ այլ ընտրանք ստեղծվեր արևմուտքի հետ, բայց դա էլ չարվեց։ Եվ մենք փաստորեն գտնվեցինք մենք շրջապակման մեջ, Բաքոյի մեջ։ Ձեր ելույթներից մեկում վերջին շրջանում ասել եք հետևյալը, որ մենք կարծես մի կողմից Ռուսաստանի հետ հարաբերություններում խնդիրներ ստեղծվեցին, արևելքի նկատմամբ մենք փորձեցինք, այսինքն դեմ դուրս եկանք արևելքին և այլ ընտրանքներ չստեղծեցինք արևմուտքում, արդյունքում երկու աթոռի վրա նստելու փոխարեն մենք տապալվեցինք և ընկանք այդ երկու աթոռի արանքը։ Դա էլ եղավ, այո, ես կարծում եմ, որ այդպես էլ եղավ։ Մենք այդ 2018 թվականի իրադարձություններից հետո կարծեմ առաջի ելույթներից մեկն էր, որ մենք հիմա ուզում ենք դեմոկրատական աշխարհի մաս լինել, մենք դատապարտեցինք բռնապետությունները, Իրանին դատապարտեցինք, Ռուսաստանին դատապարտեցինք, այսինքն մենք ունեցինք լիբերալ դեմոկրատական այսպիսի աշխարհայացք։ Երկու տարի առաջ եղավ պատերազմ, մոտ 5000 զինվոր զոհվեց մեր մոտ, մենք կորցրեցինք Արցախը, դեմոկրատական աշխարհը անգամ չդատապարտեց Թուրքիային, իրենց դաշնակցին, Թուրքիան փաստորեն հաղթեց այս պատերազմում, ոչ մի պատժամիջոցներ չկիրառվեցին, որևէ դատապարտող հայտարարություն չեղավ, Ստոլտենբերգը մեր դելեգատներին հետ ուղարկեց Բրյուսելից, ասեց, որ Թուրքիան մեր թանկարժան բանն է, գործընկերն է, և Միացյալ Նահանգների Անվտանգության նախարարը ասեց, որ մենք հույսով ենք, որ հայերը իրենց կպաշտպանեն։ Դրանից ավելի պարզ բան պետք է մեզ, իմ կարծիքով պետք չէ։ Սեպտեմբերին 300 հոգի նույնպես մահացավ այստեղ, եկան Եվրոպայի դիտորդները եկան, որևէ բան դա փոխեց, ոչ։ Մակում ռեզոլյուցիաներ ինչ-որ փորձում են, ինչ-որ ռեզոլյուցիա ունեն կամ ընդունեցին, այնքան ուշադրություններ չեն ոչ։ Դա ոչ մի կապ չունի, ոչ մի բան չփոխվեց։ Լաչիններից մեկը կամ երկուսը տապալել է ասացին, բայց այո, ինչպես միշտ, ես փորձում եմ բացատրել միշտ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կարող է գործել միայն եթե միաձայն ինչ-որ որոշում կարող են բոլոր գերպետությունները ընդունել։ Հիմա այս պատերազմի պայմաններում այդպիսի բան չի կարող լինել, անգամ Մինսկի խումբը գոյություն չունի։ Լավ, այդ դեպքում Հայաստանի Հանրապետության անելիքը, որը պետք է լինի, ընդունել այդ ձեր ասած պարզիրողությունները, որ արևմուտքը ոչ մի ձև սատար չի կանգնելու Հայաստանին, և փորձել լեզու գտնել իր հարևանների և չգիտեմ մյուս արևելյան հեգեմոնների հետ, թե ամեն դեպքում փորձել այնպիսի քաղաքականություն կառուցել, որ և ձեր ասած աշխարհակահական կամ քաղաքակրթական կամ ուրեմն դեմոկրատական աշխարհի մաս դառնալով փորձել ակնկալել այդ դեմոկրատական աշխարհի աջակցությունը և օգնությունը։ Ես կցանկանայի, որ մենք սովորենք հաշվարկել, մենք սովորենք մտածել, մենք սովորենք մեր մտքերը արտահայտել կորեկտ ձևով և ունենայինք ինչ-որ էքսպերտներ, միջազգային հանրապետությունների բնակավարում աշխատող մարդիկ, որքեր բացատրեին մեզ, որ մենք պետք է նախ մեր այդ սովորությունը առանց որևէ հիմքի ինչ-որ հայտարություններ անելու, արևմուտքը ասել է, որ կգա մեզ կոգնի, և հետո հարցում ես ով է ասել, որտեղ է ասել, որտեղ է դա գրված, ոչ մի ապացույց չկա, հեքիաթներով ապրել, առասպելներով ապրել, և այդ ռոմանտիկ այդ մեր տեսությունները, որ մենք Եվրոպայի մաս ենք, բայց ապրում ենք Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի մեջտեղը, բայց մենք Եվրոպայի մաս ենք, մենք դա որոշել ենք, բայց Եվրոպան որոշել է, որ Ադրբեջանը իրենց գործընկերը, ոչ թե մենք, ուրիշների տեղը որոշել, թե իրենց շահերը ինչ են, դրանք ինչ են անում, և բացատրել նրանց իրենց շահերը մեր դաշտում, այո, Ռուսաստանին բացատրել, որ մենք իրենց համար անքան կարևոր ենք, որովհետև Տուրան է ստեղծվելու, հետո տեսնել, որ Ռուսաստանը Էրդողանի հետ համաձայնության են գալիս մեր մեջքի հետևը, որովհետև մենք տապալեցինք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, կամ որոշել, որ Ֆրանսիան բանաձև է ընդունել, վաղը Արցախը կճանաչի։ Այդ հեքիաթային մեր այդ ժանրը պետք է այդ ժանրից դուրս գալ։ Պետք է մտածել հեքիաթային ժանրը կարող է լինել հանրային դիսկուրսում, իհարկե։ Կարող է լինել քաղաքական դիսկուրսում, որովհետև կան քաղաքական ուժեր, որոնք ունեն հստակ աշխարհակահական դիրքորոշումներ և փորձում են դիրքորոշումները առաջ տանել և էլեկտորատ գրավել, բայց դա կարող է լինել էլիտաներում, այդ դիսկուրսը կարող է լինել, չգիտեմ, ռեալ պոլիտիկով և քաղաքականությամբ ամենօր ռեալ դիվանագիտությամբ զբաղվողների ուղեղներում և մտքերում։ Գիտեք, ես չգիտեմ, մենք ունենք իսկապես էլիտա կամ մենք ունենք իսկապես expert community, հա, expertների ինչ-որ բան խում, քիչ են, շատ քիչ են, մենք չենք սովորում ոչ թե սրտով մտածել, այլ գլխով մտածել, ռեալ պոլիտիկ, շահեր, ուժեր, հաշվարկել, նայել, օրինակ պատերազմեր գալիս մեզ զգուշացնում են, որ պատերազմ է լինելու, մեր աչքերի առաջ Թուրքիան զենքեր տրամադրում Ադրբեջանին և վարժություններ անցկացնում Ադրբեջանի հետ, իսկ մենք որոշեցինք, որ Թուրքիան չի խառնվի այս կոնֆլիկտին, ինչի հիման վրա։
ասվեց իմ ժամանակ, որ եվ այդ ասողն էլ մինչ է հիմա ներողություն չի խնդրում, չէ ասում, որ կներեք ես խալկացի։ Նա դեսպան է Balansa փոխումեր, էր, ոչ միայն այս 4 տարվա ընթացքում, դրանից առաջ էլ, բալանսը փոխում էր ի շահ Ադրբեջանի, ինչ արեցինք մենք, որ դա ուղղել, մենք հետևում ենք ուժերի բաշխումը, ինչպես է փոխվում, մենք հաշվարկում ենք, մեզ անգամ ODKB էր ասել, որ շուտով պատերազմի լինելու առաջարկել էր վարժություններ անցկացնել, մենք դրանից հրաժարվեցինք, մեր այդ պահվածքը տրամաբանական չէ, մենք ինչ-որ շատ տարօրինակ ձևով ենք մեզ պահում։ Լաչինի միջանցքին գալով, որը ուղղակիորեն կապ ունի տարածաշրջանում վերադասավորումների հետ, Հայաստանի ընդհանրապես քաղաքականություն Արցախի նկատմամբ 2020 թվականից հետո եւ մասնավորապես հիմա, ձեզ համար հասկանալի է, պարզ է։ Ոչ, ինձ ոչ մի բան հասկանալի չէ մեր արտաքին քաղաքականության մեջ, ես ընդհանրապես ոչինչ չեմ հասկանում, թե ինչ է կատարվում, ինչ է քննարկվում Արևմուտքում, ինչ է քննարկվում Մոսկվայում, Լաչինի միջանցքը Դե մի բան պետք է հասկանալ, որ այո, մենք բոլորս դժգոհ ենք, որ այս վիճակը ստեղծվել է եւ որ ռուս ուժերը չեն կարողանում այդ հարցը լուծել։ Այո, դժգոհ ենք եւ հարցեր կան Ռուսաստանին, բայց հետաքրքիրը, որ մենք ոչ մի հարց չունենք Թուրքիայի հասցեին կամ Ադրբեջանի կամ Արևմուտքի։ Այսինքն Ռուսաստանի ոչինչ չանելը շատ վատ է, բայց Ֆրանսիայի ոչինչ չանելը նորմալ է, կամ Միացյալ Նահանգների ոչինչ չանելը, դա էլ է։ Դե Ռուսաստանը կոնկրետ կողմ է այդ հակամարտության եւ հակամարտության հետո ստացված իրավիճակի եւ Ռուսաստանը նաեւ հանդիսանում է կոնկրետ այդ միջանցքի գարանտը, դրա համար Ռուսաստանը հասկանալի հարցեր։ Հասկանալի է, գուցե ավելի մեծ դեր պետք է խաղալ, բայց դա բոլորին չի խանգարում, նույն Ֆրանսիային պահանջել, որ այդ միջանցքը բացվի, Մակրոնը իր ճառում ասաց, մենք հայերին չենք թողնի։ Իսկ որտեղ են ֆրանսացիները, ես չգիտեմ։ Կամ իրենց դիտորդները այստեղ գալով ինչ որոշեցին, ես չգիտեմ։ Գորիսից հեռադիտակներով նայեցին եւ հետ գնացին, կարծիքով։ Այսինքն պետք է ռեալ մտածել։ Իսկ ռուս ուժերի իրավիճակը իհարկե շատ հուսահատիչ է մեզ համար, բայց եթե նայել իրենց կողմից, նրանք հիմա գտնվում են այս էգզիստենցիալ պատերազմում Արևմուտքի հետ, նրանք ցանկացած ձևով խուսափելու են այստեղ որևէ նոր կոնֆլիկտ սկսելուց, ոչ ցանկանում են, ոչ էլ կարող են հիմա այստեղ այդ արճակատման գնալ, եւ Ադրբեջանը Թուրքիան դա գիտեն, դրա համար այսպիսի ձևով են իրենց սպանում։ Եթե Հայաստանի պատմությունը եթե չի սիրում, բայց պատմագրությունը ամեն դեպքում սիրում է, եթե Հայաստանի դերն ու նշանակությունը հիմա եւ տարածաշրջանային այսպես քաշը, հա, լրիվ այլ լիներ եւ կարողան իսկապես սուբյեկտ լիներ տարածաշրջանում եւ կարողանար կոնկրետ իր շահերը թելադրել տարածաշրջանում, դրանք առաջ տանել, այս տարածաշրջանում Ռուսաստանի գործողությունները նույնը կլինեին, թեկուզ էս հիմա թուլացած վիճակում, թե այլ կլինեին, այսինքն Հայաստանի հետ ավելի համագործակցված, չգիտեմ, այլ գործողություններ կլիներ։ Իհարկե ճիշտ հարց եք տալիս, եթե Հայաստանը լիներ այսպես ճաղճախված վիճակում, չլիներ այսպես թույլ չլիներ եւ ինչ որ բան կարողանար առաջարկել կամ Ռուսաստանին կամ Արևմուտքին, կամ էլ Արևմուտքին, մենք իհարկե այսպիսի մուրացկանի վիճակում չենք գտնվի, եթե մենք ունենայինք տնտեսություն, ունենայինք ինչ որ զինատեսակներ, ունենայինք, մենք կարողանայինք այս երկու տարվա ընթացքում վերականգնեինք մեր ռազմական պոտենցիալը, մենք այսպիսի բեռ չենք լինի Ռուսաստանի վրա եւ կարող է ուրիշ ձեւով վարվել, բայց դա իհարկե ենթադրություններ են։ Ցանկացած դեպքում երկիրը չպետք է ուրիշ երկրների վրա հույս տնի, պետք է ունենալ սեփական պոտենցիալ, պետք է հնարավորին չափ այս երկու տարին օգտագործել, որպեսզի վերականգնել մեր ռազմական ուժերը եւ շտկել մեր դիվանագիտական սահմանները։ Տեսեք, երբ Հայաստանի իշխանություններին են ուղում այդ հարցը, իրենք կարծես այդ հարցերը վերաուղող լինեն, այսինքն իրենք վերցնում են այդ հարցը ուղում են Ադրբեջան, չգիտեմ, Ռուսաստանին, Արևմուտքին, երբ իրենց են հարցնում, լավ, ի՞նչ եք անում, ուրեմն Լաչինի միջանցքի վերաբացման ուղղությամբ, իհարկե դիվանագիտական ջանքեր, ինչ-որ գործողություններ, բայց ռեալ գետնի վրա ի՞նչ եք անում, դա Ռուսաստանից պահանջում ենք, որ գործողություններ ձեռնարկի։ Ինչու է մեր իշխանությունը, չգիտեմ, ինչ-որ առումով շահերի տրանսլյատոր դարձել, վերցնում է շահերը եւ փոխանցում է դուրս, որևէ, այսինքն այդ առումով առաջնորդություն, վերցնել պատասխանատվություն, գնալ ուրեմն ծանր որոշումների, այս կամ այն կողմ այդ որոշումները լինեն, չկա, կարծես այսպես ինքնահոսի թողած գամի վիճակի անելանելի, որ ասեն դա տարբերակ չկար, այս արեցինք։ Ճիշտ է, ես համաձայն եմ ձեր հետ, այդպես է արվում, այս խմբի հետ աշխատում ես դա կոչում եմ արդարացումների բյուրո։ Ամեն անգամ ինչ որ կատաստրոֆա է գալի մեր գլխին, ինչ որ սխալ է կատարվում եւ սկսում են մեղավորների մանգալ, դա սովորաբար նախկիններն են կամ ռուսներն են, կամ նուրկեն են, կամ մեկը կամ մյուսը, օբյեկտիվորեն խոսելով, իհարկե հիմա Հայաստանը թույլ չի կարող տալ իրեն
ինչ որ ուժով լուծի այդ լաչինի միջանցքի հարցը։ Դա հասկանալի է։ Ես չեմ մեղադրում այս մարդկանց։ Բայց այս երկու տարվա ընթացքում ինչ էր արվել, որպեսզի այս վիճակին մենք չգայինք։ Եվ գիտեք ինչ լավ կլիներ, երբ մարդիկ սկսեին պատասխանատվություն ընդունել իրենց արածի համար։ Այդ խաղաղության դարաշրջանը, որ հրճակվեց, եւս մի բլեֆ էր։ Այսինքն մեկը պետք է ասի, գիտեք, մենք հույսով ենք, որ խաղաղության դարաշրջան կլինի, բայց չեղավ։ Մենք սխալվեցինք։ Գոնե դա ընդունեն, որպեսզի ապագայում այսպիսի սխալներ չարվեն։ Երկու տարվա ընթացքում մենք պետք է ոչ թե չորեքտակ վազվզեինք Բրյուսելից, Վաշինգտոն եւ Մոսկվայով Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, այդ ադրբեջանցիների հետ այդ հանդիպումներ ունենայինք, այլ պետք է մեր պոտենցիալը մենք վերականգնեինք, ամրապնդեինք մեր դիրքերը։ Գուցե այդ դեպքում մենք միշտ ինչի բացառում, կարելի էր անել։ Կարելի էր, բայց պետք չէր ասել, որ մենք ցանկացած դեպքում գնալու ենք խաղաղության, եթե տեսնում ենք, որ ձեր հարևանները այդ մտադրությունը չունեն։ Եթե նրանք գնային ինչ-որ փողզիջումների, եթե ինչ-որ ձևով, օրինակ, խոսեին Ղարաբաղի ժողովրդի, Արցախի ժողովրդի, ինչ-որ մի կարգավիճակի կամ ինչ-որ անվտանգության մեխանիզմների կամ ինչ-որ բան, նրանք խոսում են ուժի դիրքից։ Երբ որ ձեր հակարակորդը ձեզ ստիպում է եւ ուժով է ձեր հետ խոսում, իսկ դուք ասում եք, մենք խաղաղություն ենք ուզում, դա խաղաղություն չի բերում։ Դա բերում է պարտություն, նոր պարտություն։ Ինչ պետք է ասեին այդ դեպքում։ Ես ինքնատունեմ այնքան այդ հայտարարությունները, հրետորաբանությունը այնքան միամիտ են, որ կարծես մեկ-մեկ թվում է շատ, այսպես ասած, խորամանկ պլան է, մի կողմ խոսել խաղաղության մասին, բայց իրականում գործողություններ իրականացնել եւ պոտենցիալը բարձրացնել, բայց կարծես իսկապես խոսում են միայն խաղաղության մասին, բայց այդ պոտենցիալը բարձրացնելու ուղղությամբ բավական դանդաղ կամ շատ չերևացող քայլեր են իրականացնում։ Իսկապես իրենք հավատում էին, որ հնարավոր է շատ արագ եւ սրընթաց հասնել խաղաղության։ Գիտեք, ես իսկապես մենք այդքան միամիտ ենք։ Ենթադրություն չեմ ուզում անել, բայց ես այսպիսի տպավորություն ունեմ, որ նրանք կարծում են, որ մեր բոլոր խնդիրների աղբյուրը դա Ռուսաստանն է եւ Ղարաբաղը։ Եվ ազատվելով Ղարաբաղից, ազատվելով Արցախից, հիմա մենք կարող ենք ընկերություն անել Թուրքիայի հետ։ Իմ կարծիքով նրանք այդպես կարծում են։ Դա ենթադրություն է։ Եվ հետո, երբ որ մենք արդեն պատրաստ, բոլորս պատրաստ ենք, չէ՞, զիջել Արցախը, 120,000 մարդ դառնա, ցեղասպանվի կամ այնտեղից տեղահանվի, մենք արդեն ընդունել ենք այդ միտքը, բայց տեսնում ենք, որ խաղաղություն դա մեզ չի բերում, որովհետև մենք մեկ անգամ եւս չենք հասկանում միջազգային հարաբերությունը ուժը եւ շահանը նշանակությունը։ Երբ որ ձեր հակառակորդը զգում է իր ուժը, իր առավելությունը, նա չի կաննելու։ Արցախից հետո հաջորդը լինելու է Սյունիքը։ Իսկ մենք պատրաստ ենք Սյունիքն էլ զիջել։ Մենք պատրաստ ենք այնտեղ էքստերիտորիալ միջանցք տալ եւ գտնվել շրջապակման մեջ, որտեղ հաջորդը Հայաստանն է լինելու։ Արցախի արդեն իսկ Հայաստանն է, հաջորդը չգիտեմ։ Ռուսաստանը դուրս կգա Արցախից։ Կարող է լինի այնպիսի մի իրավիճակ, որ կարող են դուրս գալ։ Եթե Ուկրաինայում այսպես շարունակվի ամեն ինչ, եթե Ռուսաստանը պարտության գա Ուկրաինայում, դուրս քաշվի Ուկրաինայից, կարծում եք Մոսկվայից 700 կիլոմետր հեռավորության վրա գտնվող տարածքը իրենց համար երկրորդական է, իսկ ինչքան ենք մենք 2000 կիլոմետր հեռավորության վրա մեր ինչ-որ հայերի եւ ադրբեջանցիների այդ կոնֆլիկտը ինձ համար ավելի կարեւոր է, չեմ կարծում։ Եվ Ադրբեջանը կարող է պահանջել, որ Ռուսաստանը դուրս գա։ Կարող է ինչ-որ ինցիդենտ, ինչ-որ կոնֆլիկտ սադրի եւ հետո մեղադրի ռուս զորքերին, որ նրանք չկատարեցին այս պարտավորությունները կամ հայերի կողմը բռնեցին։ Եվ այդ դեպքում խնդրեն, որ այնտեղից դուրս գան նրանք։ Պետք է հասկանալ, որ եթե Ռուսաստանը ինչ-որ ռազմական գործողություններ սկսի այնտեղ, նա դառնում է կոնֆլիկտի մի մաս, կոնֆլիկտի մասնակից։ Եվ հետո արդեն խաղապահուշ չի կարող լինել, իրենք խնդրեն այնտեղից դուրս գան։ Լաչինի միջանցքը բացելու դիվանագիտական ճանապարհ կա, թե միայն ռազմականն է։ Դիվանագիտական ջանքերը իհարկե պետք է գործադրվեն, բայց պետք է գործադրվեն այն երկրների այն ուժերի կողմից, որոնք ռեալ ազդեցություն ունեն Ալիևի վրա։ Իսկ Ալիևի վրա այդքան ազդեցություն չունեն ուրիշ երկրները, հակառակը։ Հիմա Եվրոպան կախված է Ադրբեջանից, այս կոնֆլիկտի պատճառով գազի եւ նավթի հարցեր ունի Ադրբեջանի հետ, Ռուսաստանն է կախված Ադրբեջանից եւ Թուրքիայից այս պատերազմի պատճառով։ Նրանք հիանալի օգտվեցին այս իրավիճակից, եւ փետրվարին, երբ որ այս պատերազմը սկսվում էր, ես ասացի, որ սա է լինելու։ Նրանք օգտագործել են ցավ հարցական։ Նրանք հիանալի օգտագործեցին եւ Եվրոպան է կախված իրանցից եւ Ռուսաստանը։ Թուրք-ադրբեջանական պանդեմը հիմա ամեն ինչերի ձեռքերում է։ Ինչ անել։ Ինչ անել։ Գիտեք, սկսել մեր սխալների շտկումից, պետք է մեր դիվանագիտությունը ինչ-որ ձեւով վերականգնվի, պետք է ունենալ էքսպերտներ,
expertner, իսկական փորձագետներ, այդ բառն էլ արդեն չեմ սիրում ասել, մարդիկ, ովքեր իսկապես հասկանում են ինչպես են աշխատում միջազգային հարաբերությունները, կարող են ինչ-որ բանի հասնեն, ինչ-որ դիվանագիտական ձեռքբերումներ ունենան, և կոմպետենտ մարդիկ պետք է ղեկավարեն երկիրը, կոմպետենտ փորձառու մարդիկ. Եվ վերջին հարցը, հնարավոր է խաղաղություն Հայաստանի և Ադրբեջանի միջև, թեպետ ամբողջ նախորդ հարցազրույցի նրա մասին էր, որ հնարավոր չի։ Չէ, հնարավոր է, բայց խաղաղություն միջազգային հարաբերություններում լինում է, երբ լինում է, երբ ցանկացած կողմը չի կարող շահել պատերազմից։ Այսինքն, եթե դուք զսպում եք ձեր հակառակորդին և ձեր հակառակորդը գիտի, որ դուք ինչ-որ պոտենցիալ ունեք, ռազմական պոտենցիալ ունեք, որ ինքը չի կարող հարձակվի ձեր վրա առանց հետևանքների, ծանր հետևանքների։ Եթե կարելի է ստեղծել այդպիսի ինչ-որ ուժերի բալանսի վերականգնում, ուժերի բալանս, այո, պետք է լինի ինչ-որ ուժերի բալանս, պետք է լինեն ինչ-որ ռեալ դաշնակիցներ, որոնք իսկապես Իրանը, տեսեք, Իրանը մի քանի անգամ ասեց, որ թույլ չի տա, որ փոխվեն Հայաստանի սահմանները, և ռազմավարություններ անցկացրեց, որին հակադարձին Միացյալ Նահանգները, և ասեցին, որ թույլ չեն տա, որ Իրանը փաստորեն պաշտպանի Հայաստանին։ Այսինքն, պետք է լինի ուժերի բալանս, ինչ-որ հավասարակշռություն և զսպում։ Այդ դեպքում հնարավոր է, որ լինի խաղաղություն, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ մեր հակառակորդը ունի 41-ի առավելություն Թուրքիայի հետ միասին։ Թուրքիա դրանք հիմա միասին են։ Թուրքիան եւ Ադրբեջանը, մենք երկու Թուրքիա ունենք։ Մենք Արևելյան Թուրքիա ունենք եւ Արևմտյան։ Եվ նրանք իրենց մենակ իրենց ռազմական բյուջետը 40 անգամ մեզանից ավելի մեծ է։ Այո, նրանք ասել են, որ մինչեւ 2025 թվականը միասնական բանակ են փաստացի ստեղծել։ Այսինքն մենք մեկ Թուրքիա, մենք շրջապատման մեջ ենք։ Այո, եւ մենք դրա մասին 30 տարի ես դրա մասին ուշացում եմ։ Լավ, այդ դեպքում այսինքն մենք որքան էլ ձգտենք մեր ռազմական բյուջեն մեծացնել, որքան էլ ձգտենք մեր չգիտեմ, պաշտպանական պոտենցիալը մեծացնել, հնարավոր չի ինքնուրույն դիմակայել այդ ուժերին, եթե Թուրքիան էլ է նրանց հետ մեկտեղ, ուժային արմադային, այսպես ասած, կամ պետք է հետները լեզու գտնենք, ինչ-որ մի կերպ ապրենք, կամ պետք է այդ ձեր ասած այդ հեգեմոն դաշնակիցը լինի, որ կարողանա մեզ աջակցել այդ կոնֆլիկտում և ապրենք այդ կոնֆլիկտում։ Այսինքն, այդ Ռուսաստան ակնհայտորեն չի ուզում և չի ցանկանում հիմա, Ամերիկան ակնհայտորեն չի ցանկանում այդ առումով մտնել տարածաշրջան, Իրանն էլ, չգիտեմ, այն միավորը երևի թե չի հիմա, որպեսզի կարողանա իսկապես հավասարը հավասարի հետ այդ ուժերի հետ մրցակցել։ Իսկապես մենք տարածաշրջանային նման տուպիկի մեջ ենք։ Այո, մենք տուպիկի մեջ ենք, մենք ցանկացած հնարավոր սխալ արեցինք վերջի տասնյակ տարիների ընթացքում և մանավանդ վերջի 4 տարվա ընթացքում։ Այո, պետք է ձեռք բերել ռեալ դաշնակիցներ։ Ես Ռուսաստանին այդպես շուտ չեմ մոռանա, Ռուսաստանը դեր պոտենցիալ ունի, որոշ պոտենցիալ ունի, Իրանը որոշ պոտենցիալ ունի, պետք են ռեալ դաշնակիցներ, որոնք կարողանան որոշ չափով օգնել մեզ ապահովել մեր անվտանգությունը։ Այդ պայմաններում այո, կարելի է գնալ եւ խաղաղության եւ շուտ իրենց հետ ապրել, բայց հանձնվելը եւ թույլ լինելը երբեք խաղաղության չի բերում։ Եվ տասնյակ օրինակներ կան պատմության մեջ, այսինքն այն թեզը, որ մենք հարճակում ենք խաղաղության դարաշրջան, երբ 120,000 մարդ այնտեղ բլոկադա է մեջ, պաստորեն ճգնաժամի մեջ է հումանիտար, և մեր վրա երբ ուզենան կարող են հարձակվեն, և կուզենան 10 կիլոմետր էլ կարող են ջերմուկն էլ կվերցնեն, վաղը գորիսն էլ կվերցնեն, այս վիճակում խաղաղություն չի լինի, որտեղ նրանք զգում են, որ ինչ կուզենան կանեն, նրանք առավելություն են, ուժային առավելություն։ Շնորհակալություն։ Սիվիլնետի տաղավարում ես զրուցեցի Արթուր Խաչիկյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Thank you.